չէին։ Հունիսի 21-ն է, ժամը 5-ը, Շիրվանզադե փողոցի վրա։ Ես ստեղ մայիսի 14-ին էի։ Եթե մեկին ես տարածները հետաքրեն, կարա կետ վիդեոն նայեք, նորից եմ եկել գործով։ Այնտեղ Ադոնց փողոցն էր։ Այս Շիրվանզադե փողոցը մեջտեղից Անայդան այսօր մեր դասընկերուիններով զբաղված, որոնք Ամերիկայից գալի գնում են, ես էլ սպորտային համալիրն է, այդ մայիսի 14-ի վիդեոյին այդ ամբողջը կարող եք նայել։ Իսկ այսօր հիմա ես կգնամ Պապլավոկ, այնտեղ մարդ պետք է հանդիպեմ, ու հետո հրավիրել եմ մերոնցից Արմեն Հովակիմյան, այդ տղան ապրում էր Նովոսիբիրսկում, ընտանիքով գնացել էին Նովոսիբիրսկ, որ հանդիպեմ, ինքը ավելի մանրամասն կպատմի։ Ուղղակի հիմա թեթև ձեզ հիշացնեմ, չէ, եկեք ես իրան հանդիպեմ ու երկուսով կհիշացնենք, որտև հաստատ ինքը որոշ բաներ ինձանից լավ կհիշի։ Գնացինք Շիրվանզադե փողոցից, շարժվեցինք, Շիրվանզադե փողոց, ու նախկին ֆուրմանով հիմա կթեքվենք դեպի ձախ։ Հիմա այդ փողոցը կոչվում է Մամիկոնյանց։ Վեցինք Մամիկոնյանց փողոց։ Մոտենում ենք Ազատության պողոտային։ Ես ոստիկանական մեքենաներ են շատ, որտև ստեղ աչից ոստիկանությունն է։ Շենքում Կանազի ունիվերմակներ մի վախտ, հիմա կրպակ, ու լույսը փոխվեց, Ազատության պողոտա։ Ահավասի Ազատության պողոտա, Բաբաջանյանի հետ ներեցություն, Բաբայանի հետ Խաչմերուկին ենք մոտենում, ու ես ուզում էի մի քիչ Արմեն Հովակիմյանի հետ ծանոթացնեի, հիշացնեի, ինքը Հրազդանից է, ընտանիքով մեկնել են Նովոսիբիրսկ, այ որ թվին չգիտեմ, Արմենը ինքը կասի, չեմ հիշում ուղղակի որ թվին, շատ ժամանակ է, փոքր էր ինքը, ու մեր վիդյոները նայելով նաև ինքը որոշեց, որ պետք է անպայման վերադառնա Հայաստան։
Մի անգամ եկավ կնոջ հետ, անցյալ թե նախանցյալ տարի էր, ու ավելի ամրապնդվեց այդ որոշման մեջ. Հրազդանում իրանց տունը մնացել էր, չէին վաճառել, իրենց գործերը ընտանիքի Նովոսիբիրսկում անհամեմատ լավ էր, քանստե եթե իրանք վախտին մնային Հայաստանում ու ոչ մի տեղ չգնային, ոնց որ բոլոր մեր հայրենակիցների մոտ էլի, ով էլ գնաց ավելի լավ տեղավորվեց, քան չնայած այդ վիճելի փաստը, բայց համեմատ դեպս ընդունենք այդ փաստը, ավելի լավ, քան եթե մնային ստեղ. Կոնկրետ ճիշտ ասած, իմ պարագայում ես դա մի քիչ լավ չեմ պատկերացնում, բայց ինչևիցե պոլիտեխնիկը ու այդ տղան տենց մտքին դրեց, որ ինքը պետք է Հայաստանում լինի, երեխաները պետք է Հայաստանում մեծանան, մի խոսքով ինքը պետք է գա. Երկու եղբայր ունի, հայր, մայր, Նովոսիբիրսկում Կորյուն է այդ Խաչմերուկին հասանք, ու այդ բոլորից ինքը միակն էր, որը հաստատ որոշեց, որ պետք է հետ գա. Կինը Կատյան ռուսա, ու Կատյանը էլ շատ ուզում գար, մանամանդ երբ որ իրանք մի անգամ եկան Երևանը տեսան. Մենք Արմենի հետ այն առաջի հանդիպումից հետո մշտական հեռախոսակապի մեջ էինք ժամանակ առ ժամանակ, բայց հանդիպել չէր հաջողվում. Ու ես անընդհատ ուզում էի, որտեղ իրա մոտ ահագին բարդություններ կային աշխատանքի վերաբերյալ, աշխատանքի կապակցությամբ. Իսահակյանը այդ Խաչմերուկին մոտեցանք, կոնկրետ այս րոպեին կինը, Կատյան և երեխաները Նովոսիբիրսկում են, մայրը ասել էր Արմենի, ուղարկի մենք կհոգանք ծախսերը, ու քանի որ արձակուրդներ են դպրոցում, ուստեղ էլ շոքեր է սպասվում, մի խոսքով գնացին, ինչև կարծում եմ սեպտեմբեր, հետ երկի ավելի ստույք Արմենը կասին ես, ու ես կուզենայի, որ բոլոր Արմենի կարողության մարդիկ միատ ծանոտ, այդ ոնց որ ստեղ կարանք կանգնենք, կանգնեցի, հա, ինչ է ասում, միատ ծանոթանամ Արմենի իմ կարծիքով բավականին համարձակ քայլի հետ, ու ինչ դժվարություններ կան, ինչ սպասելիքներ կան, ինչ օգնող հանգամանքներ կան եւ այլն։Ժողովուրդ, ես Արմենի հետ հանդիպեցի, նկարահանեցի, տեսա որ մատիրալը շատ է, ես դա մոնտաժ չեմ անի, ոնց նկարել եմ, տենց էլ իր հետևից կգցեմ, ներող կրնեք, երևի շատ բաներ ուզենայի փոխի, շատ բաներ ինչ-որ սխալ խոսացինք, անհաջող խոսացինք, կապ չունի, ինչ, եղավ, հենց տենց էլ գցում եմ իմանակ, ես հիմա որ նկարում եմ, նկարահանումից հետո նայեցի, հասկացա ու ես նկարեցի, դե նայեք, ու մի բան էլ ավելացնեմ, քանի որ առանց մատիրալը նայելու եմ գցելու մի անգամից, կարողա տեղ Արմենին շփոթել եմ, հայկ եմ ասել, բացատրեմ ինչի համար, ինքը սկզբից Երևան Everyday եղբոր ակաունթով էր Հայկ Հովակինյան, ու տենց գրքիս մեջ ուժեղ էդ Հայկը մնացել է, կարողա ու չեմ ասել, համենայն դեպս ներողություն եմ խնդրում, իմացեք որ Հայկ եթե ասել եմ, էդ Արմենն է,